Կամաց-կամաց գնում ենք։ Օ, ինչ լավ, ես սիրում եմ 5-րդ հարկերը։ Քույրիկին ուրախացնելու։ Ես ողջունում եմ բոլորիդ։ Վարդան, տորթը բռնիր, Վարդան։ Խառնը հիմա։ Ուրա մեր Գայանն է քույրիկը։ Ափսերի երեկո ենք համարում այս երեկոն։ Ամեն ուշացումով ձեր եղբոր ծննդյան օրն էլ շնորհավոր։ Հենց սկսեցին կարծիքներ, հենց ասեք, ում կողմից է։ Այս ծաղիկները ձեր մեր, իսկ էս մի ծաղիկները, այս մեկը։ Որոշել ենք այսօր պատենք ձեզ ծաղիկներով անհամար։ Ֆրանսիական քույրիկը, էս ում կողմից է։ Դե էդի որ տենաք կասեք, չէ՞։ Այս ճանապարհը էս է տանում ա մեզ։ Կամաց-կամաց գնում ենք քույրիկին ուրախացնելու, ամեն ուշացումով ձեր եղբոր ծննդյան օրն էլ շնորհավոր, երեկ էլ խոսացինք, գործերով խառնել չէի որ շնորհավորեմ։ Արամ էր, չէ՞ անունը։ Մեր մեծ աղբեր Արամի ծնունդը շնորհավոր է լինի, թագ աղբոր ծնունդը։ Հələ տենանք, ստե վազանցի հնարավորություն ունենք, ուղղակի շատ խառն է ճանապարհները, ստե ես որ ծանոթ էի, արդեն անցած կլեի հաստատ, որտեվ 100 հատ ավտո եկավ անցավ ինձ արդեն։ Հա, Արտաշատի կողմն էլ գիտեմ։ Մենք պրոստը Արտաշատից չենք գալի, մենք գալիս ենք Լեննականի կողմից այս անգամ։ Գնացել ենք մի հատ հետաքրքիր գյուղ։ Դրա համար մի քիչ ուշացանք։ Հեսա հասնում ենք երևի։ Հա, հեսա մի 100 մետրից կհասնենք։ Շատ ծանրաբեռնված ճանապարհ է։ Այս ժամին, ժամը գիշերվա արդեն 10-ն ալում, հələ որ ծանրաբեռնված է։ Կամերա չկա, չէ՞ ստեղ։ Հա, հենա հաղթանակած գնում ենք։ Հա, ընկանք լատոկ, հա, պրծանք, մի հատ էլ լատոկ, քանդել են որ սարքեն։ Հեսա, սա քանդած է, հենա գերեզմանների մոտ ենք արդեն։ Ճանապարհը ահագին տեղեր քանդած է։ Նոր մի հատ լավ լատոկ ընկամ։ Վարդան, տորթը բռնիր, Վարդան։ Խառնը հիմա, բարեկամս։ Հլնդե, բան են արել, վաղ մեր մոտ էին սենց անում, կտոր-կտոր քանդում էին, որ լցնեն կտորները։ Հետա եկավ կտորների դարաշրջանը, թազա ասֆալտները պրծնում է, հերթով կտոր-կտոր անեն։ Հա, էս աստել է կտոր, բայց դե իմ ավտոն սովոր է սենց բաներին, ընես որ էս երկու ավտոն էլ անցնենք էլի բանա։ Ահա, ափսերի երեկո ենք համարում էս երեկոն։ Լատոկից լատոկ։ Հենա սա փախցնում են, սա, էս ինչ է կատարվում։ Ընդհանրապես էս փոսերը պետքա շուտ քանդեն ու լցնեն, էլի, պտի չթողեն։ Սխալ է թողելը։ Ոչ չեմ պատկերացնում, լավ պատկերացնում եմ, հենա շինարարական աշխատանքներ են գնում, ուղղակի որ քանդում են մի քանի օր թողում են, հետո են գալի լցում, այդ լավ չի։ Որ քանդեն նույն օրը լցնեն, ուժեղ կլինի։ Ասենք փոքր կտորներ է, էլի կարան մի կողմից քանդեն, մի կողմից լցնելով գնան, նես չի մեծ մասշտաբային աշխատանք է։ Բայց ինչն է լավ, որ հիմա վատ հոտ չի գալիս ստեից, ծուխ չկա։ Ստե զիբիլանոց է, չէ՞ կողքը։ Երևում է, որ գազանաբարո եմ քշում, թե չէ։ Արա, էս ինչ է, հա։ Զիբիլ է սա, զիբիլ, զիբիլների կողքով ենք անցնում։ Կապերը գնաց, հա։ Հոբելյար քույրիկի անունն ինչ էր։ Գայանե։ Գայանե։ Մյուս քույրիկների անունը լինում է Մաքրուհին, հիշում եմ, Արամ եղբայրը հիշում եմ, այն երկու քույրիկի անունները։ Քույրիկից մեկը ես եմ, Մելանիան, մեկը Ռուզանը, որ Մելանիա, Ռուզաննա, Մաքրուհի, Արամ։ Заправка-ն անցանք։ Նուբարաշեն, նեոնային լույսերով գրած է Նուբարաշեն։ Գնացինք Նուբարաշեն։ Հիմա մեր ով որ մեր հետ պիտի գա, մեզ են սպասում։ Ձեզ էր սպասում պոստի տակ, հիմա դու անցար, ինչի տակ, տեսնում եմ անցել է։ Հիմա ինքը կգա, էդ էլ ինչի։ Էդ կարևոր ճանապարհն է, էդ գլավնիով։ Հա, գլավնիով գնում եմ։ Կարա զանգենք իրանց։ Ինքը ասեց, քո ավտոն էլ գիտի, ինքը քեզ տեսած կլինի, որ դու անցել ես։ Հա, ես արագ էի գալի, կարող տեսածը չլինի։ Ինչ գույնի ավտո է։ Այդտեղից ձախից վրա բենզակառուցկա է։ Հա, հեսա մի հատ ավտո կա, իրանք են 98 888։ Չէ։ Ինչա։ Հեսա մի հատ կամուրջ կա աստե։ Մենք կապուտ Օպել ենք որոնում։ Ուր ես Օպել։ 06 06? 05։ 05 даже։ Խնդիր չկա, խնդիր չկա, համաձայն եմ։ Հիմա մնում է գտնենք։ Այդտեղ հիմա մի քիչ հանգիստ գնա, բացատրեմ, դիմացը ընկնում տրիկոտաժի ֆաբրիկա։ Դու ձախով ես խասմեջի։ Այդտեղ մի քիչ կամացած ու ձախի վրա տուֆից տենք կա, հենց անցնես, աջի վրա ապտեկա։ Դիմացը բան կա, մեկ է ծաղիկի խանութ, այնտեղից անմիջապես ձախ։ Ահա, հեսա տուֆի շենքը դեղատուն է։ Ահա, առաջին, այդտեղ այգու վերևով ձախ։ Օքեյ, էդից ձախ։ Ընկնում ես Վայենի չաստի փողոցը։ Հələ տենամ, հենա, հեն, հենա Նուբարաշեն խանութ է գրած, ընդի՞ց ձախ։ Հա, հա, մինչև այդ ձախ։ Դե մի րոպե։ Այգու վերևի մասով, մի հատ Այստեղից, այստեղից։ Վերևի փողոցով։ Հա, էլի, այգու վերևի փողոցով հիմա մենք մտնում ենք։ Անվտանգ բոլորովին։ Ահա։ Շունիկ գնա։ Էդ է առաջի շենքը, իրանց շենքն է։ Որ առաջինը։ Շենք կա, չէ՞։ Աջի։ Հա, էսի։ Այդ շենքը։ Հա, հենց կա, այն է։ Կարող այս էլ մեր 07-ն է։ 462։ Էդ եկել է, հա։ Մերոնք են էսի։ Հա, հա, եկա։ Ա, այնա գլխով արած, ասաց ես եմ ձյաձ։ Դե վсё, մենք հասել ենք տեղ ուրեմ իմացեք, գնում ենք անակնկալը կազմակերպելու։ Երեխաները, Հա։ քույրիկի երեխաներն են այստեղ։ Ծաղիկը հիասքանչ է ընկերներ, սա այն ծաղիկն է, որ հեռավոր տեղերից գալիս է քույրիկների եւ եղբոր կողմից սիրելի քույրիկին։ Գայանե քույրիկի ծննդյանուրն է այսօր եւ մենք մի քիչ համահանած ուշացած եկե հասել ենք Նուբարաշեն եւ այնտեղ են հավաքվել մնացած քույրիկների երեխաները։ Այդ տորթ էլ ունեք, թե մենակ ծաղիկ կա։ Շնորհավոր ձեր երեքի միամսյակը։ Մեկը նվեր ա վերցրել, մենակ ծաղիկ չի վերցրել։ Էս Մելանիա քույրիկի կողմից է, դուք պիտի տաք։ Մելանիա քույրիկի կողմից է։ Հա։ Էս բայց դուք բերեք, կտաք կտամ։ Էն էլ ձեր կողմից է։ Հա, մենք բերեք կտանք։ Դուք ձերը տվեք։ Որ հարկ ենք ելնում։ Դամաֆոնը հավաքեմ։ Հավաքելու չի։ Այո, ընկերներ, Նուբարաշենը մի քիչ վտանգավոր է, դրա համար դռների վրա փականներ կան։ Որ հարկ էր։ 5։ Օ, ինչ լավ, ես սիրում եմ 5-րդ հարկերը։ 5-րդ հարկ, իմ սրտի հարկ։ Գիտես ինչն է լավ 5-րդ հարկում, որ քեզանից վերև երկինքը արդեն։ Հարևան չունես չարաճճի երեխաներով։ Վարդան, շտապ ես ինչ է, արի նկատենք Նուբարաշենի պատիեզների գեղեցկությունը։ Սա մի վառ օրինակ է, թե ինչպես կարող ես շքամուտքդ գեղեցկացնել։ Ապրի ես գործողություն արողը, հենց որ տենակ ձեզ գովաբանում եմ, մի հատ գրեք իմանամ, որ իմ գովաբանքը լսաք։ Հլնդե, այն ծակից ելել է ու շարունակում է։ Միթե հրաշք չի։ Չէ։ Բուսաբանական այգի է։ Ես մի քիչ նստեմ։ Մոռացել էի, որ վիդեո ենք նկարում։ Հասանք երկար սպասված Մելանիա քույրիկի կողմից է։ Այն մեկն էլ ուրեմն դառնում է Եղբայրը Արամի։ Արամի կողմից է։ Կրեմի, հա։ Հա, մեր բերածը։ Հա։ Ես հիմա ախպեր կտենամ միանգամից, թե պիտի ձախվա չանենք։ Գայան է, չէ՞։ Որ անկար ժոգի սալոնները խառնել եմ, կողից կմտնես, հա, լավ, հա, պատմի։ Ես ողջունում եմ բոլորիդ, բարով եք հավաքվել Նուբարաշենում, ծափեր տվեք, հա, ինչ եք, ծափեր տվեք, ուրա մեր Գայանն է քույրիկը։ Դուք եք, հələ, այնց է սիրուն նստել եք, դե եկեք, ձեր համար ենք մենք եկել, ծափերն էլ տվեք, որ հեշտ գա, դժվար է գալի, ինքը հիմա հուզվել է, անսպասելի էր, հա։ Էս ինչ սիրուն պատիեզ ունեք, հարևաններով եք, թե բարեկամներով։ Բարեկամներով ենք։ Հարևան չկա, շատ սիրուն շքամուտք ունեիք, գովաբանել եմ ահագին, բայց այսօր ավելի է կարևոր գովաբանելու առիթ ունենք, դա ձեր առիթն է, Տիկին Գայանե։ Շնորհավոր լինի ձեր ծննդյան օրը, ունեք շատ գեղեցիկ, քաղցր և հարգված անակնկալ։ Դու ուզում ես փչես։ Հա։ Դե ուրեմն թող մի հատ տատիկը փչի, հետո դուք կփչեք, եթե ուզեք։ Հա։ Պայման, դե արի ստե, արի դու ուժեղ ես, արի։ Այսպես տատիկ կողքը։ Շատ լավ երգ են երգում։ Դե մի հատ երազանք պահեք, փչեք, հիմա սկսում է հարցերը։ Երջանիկ եմ որ շպտում են քո աչքերը, թող քեզ կարոտով գրկեմ ամուր իմ աշխարհ իմ քո։ Թող ձեր երազանքները կատարվեն, որովհետև դուք շատ լավ մարդ եք։ Այդ մեկ։ Հիմա սկսում ենք հաջորդը։ Ում կողմից կլինի։ Մեզ։ Արամ ամեն ինչ կարամ։ Ահա, այնտեղ արդեն սկսեցին կարծիքներ, հələ ասեք, ում կողմից է։ Քրոջիցս և եղբորիցս, մյուս քրոջիցս, որը Ֆրանսիայում է։ Ա, տես, ես չէի կարող այդ կապի վրա կասկածել։ Դուք լրիվ ճիշտ եք ասում։ Իրականում ձեր երեք քույրիկների և եղբոր կողմից է անակնկալը։ Հիմա հերթով տալիս ենք։ Ես ես տալիս եմ, ես ծաղիկ եմ, չէ՞ տալի, դուք ծափ եք տալի։ Հա։ Ես տալիս եմ, դուք տալիս եք։ Այն, գնաց, սկսանք տալը։ Այս ծաղիկները ձեր Մելանիա քույրիկի կողմից։ Մաքուր իմ արև իմ քույր։ Ես շատ է սիրում, նրա շատ սիրելի քույրիկ։ Իսկ էս մի ծաղիկները, այս մեկը, ձեր Արամ եղբոր կողմից։ Շպտում են քո աչքերը, թող քեզ կարոտով գրկեմ։ Դուք էլի ունեք ծաղիկներ, որոշել ենք այսօր պատենք ձեզ ծաղիկներով անհամար։ Հիմա էս մի ծաղիկներն ում կողմից է։ Ֆրանսիական քույրիկը։ Հիմա էլի ծաղիկներ ունենք։ Էս ում կողմից է։ Ում են հարկավոր այս աշխարհի գանձերը, երջանիկ եմ որ շպտում են։ Երեք քույրիկ և մեկ եղբոր կողմից էլի նվեր կա, ես նկատում եմ։ Էդ ինչ նվեր է։ Հետ մի տարեք, նվերներ տվեք, տվեք նվերները, բերեք։ Դուք շատ հարուստ էիք ու էլի հարստացաք։ Որ շպտում են քո աչքերը, թող քեզ Մարդու կյանքի ամենամեծ հարստությունը նրա հարազատներն են։ Ինչ կասես, տատի ջան, դու Շատ լավ մեկնաբանեց։ Հա։ Այո։ Տեղ չթողիմ էլ։ Այսքան գոնե։ Դու էլ տեղ չլավ։ Մենք ուզում ենք գնանք, դուք մնաք քեֆ անեք։ Ձեզ լավ օր։ Իսկ ձեզ Տիկին Գայանե, շատ են սիրում ձեր քույրիկները և եղբայրը, մի նուճար եղբայրը, Արամը շատ է սիրում, ամեն ինչ կարամ, Արամ ճիշտ ասաց դեմից։ Շատ ճիշտ ասաց, ես լսա։ Հետո մի հատ էլ ֆրանսիական բառ ասաց, էդի չջոգիմ։ Էդ հələ պետք է մտածենք։ Գնանք մտածենք, Վարդան։ Ես շոկել եմ, շոկ է ապ։ Հա ջան, ապեր դու իրանից մանևր արել եկար, հազար բարին։ Շոկը շատ շոկ է, բայց Հա։ անջտեք, եկեք։ Ապեր այն ֆրանսիական բառ դու ասիր։ Հա։ Ինչ ասիր։ Կարդ ես բառ թե հորին։ Հա, չէ, չէ, Ինչ է։ Լա դուժուր, ախպեր։ Լա դու, լա դու Լետոնժը, ախպեր, շոկ է։ Լետոնժը, ախպեր լետոնժը, ես քրտել եմ ջոգում ես լետոնժը։ Մի բան կուտեք, հա։ Ախպեր, անուշ արեք։ Հենց ներող ելեք։ Մի պայ խլի վաստալիս։ Ախպերս, գործը գործ, բայց Ախպեր հլնդե։ Ախպեր լավ, տուն եք եկել։ Տուն ենք եկել, կոֆե ենք խմում։ Всё։ Վարդան, հետ արի, հետ արի, всё, կարևորը պրծանք, էլ վրազ էլ տեղ չունենք, վեր։ Վարդան ջան։ Գնա խլի բեր։ Ինչ է անում։ Հեռախոսա նայում, այդ ասա հեռախոսահայել կա։ Տատի, քո անունը ի՞նչ է։ Իմ անունը անուն կտրիչ է։ Ճիշտ ասա։ Անգին։ Անգին։ Շատ գեղեցիկ անուն ունեք։ Անգին տատիկ։ Բախտս գեղեցիկ է։ Դե մի ամաչեք, բան արեք, նստեք։ Նստեք, տեղավորվեք։ Լետոնժե։ Լետոնժը դու ավտոյով ես։ Հա, բա ինչ եմ ախպեր։ Դրա այլ աս ինչ ավտոյով չել եմ ախպեր։ Այ ինչն է էժան ավտոն էլ ախպեր։ Սա այաներից ավտո է։ Ես եմ ավտոյով, ախպեր։ Ես կարամ ապացուցեմ, ես եմ ավտոյով, ախպեր։ Ապացույցով էլ ցույց տամ, որ ինձ Մերսեդես ունեմ, ախպեր։ Հա, գիտեմ, ժոգում եմ։ Ինչի մենակ ես, ախպեր։ Ասաց գնաց։ Դու ես կանչ։ Դավայ, գնաց։ Մի հատ էլ։ Ապրես, դու էլ արի, դու պուճուրին բերեք, գերկի, հայտնեց։ Արա մոտից ու բերեք, արա մոտից։ Ապրեք, ապրեք, всё, молодец, հետո Անգին տատի, մենք գնում ենք։ Ձեզ լավ օր։ Շնորհակալ ենք հյուրասիրության համար։ Դու հետո այդ ո՞ր տեներով եկար։ Հա, նայի, այ թե ինչ են ասես սովոր, նայի, այս է դուռը, հա։ Դուռը, հա։ Տղեկ ջան, շնորհակալ ենք։ Լավ մնացեք։ Արա հով, ախպեր, այս ուրիշ։ Ախպեր, ուր մեզ ես գալի ճամփես։ Ա, չէ, ախպերս էլի տոշի է ցավոտան։ Հա, լավ։ Արի։ Ախպեր կլինի вообще, բայց արի։ Ես շնորհակալ եմ մեկը։ Ըստից ճամփա կա, որ խփեմ Եղեգնաձոր են ճամփով կտանի, չէ՞։ Ուրեմ ասեմ, կարաս ախպեր զոմբաշինով իշնես, չգիտեմ, սենց նավիգատորը ինձ թվում է դե ավելի կարճ է։ Հա, ախպեր։ Մասիսով գնաս։ Նավիգատորը որ խփենք, պետք է որ բերի։ Արածա։ Իսի քեզ ախպերս։ Քեզանից գորու շնորհակալ։ Արի ախպերս։ Դուք էլ ախպեր, ձեր գործերի հաջողություն։ Լավ, ախպերս։ Ախպեր, հələ կան քույրիկների անունը նորից հիշենք, էլի։ Ուրեմն Ռուզաննա, Գայան, Մաքրուհի, ախպոր անունը Լարա։ Հա, всё, հեսա պետք է խոսամ էլի դրա համար։ Ահա, գնում ենք ընկերներ։ Ախպեր ջան, բարև ձեզ։ Հազար բարին, ախպերս։ Բա ո՞նց անենք մեր օբյեկտը ռեկլաման։ Ախպեր, ախր ռեկլամ չենք անում, ցավը տանեմ։ Ամեն քո օբյեկտը սաղ աշխարհը գիտի, էլ շուտվանից չես աշխատում։ Ես մի տարի է։ Հա, մի տարի։ Մի տարի։ Դե մի տարի։ Դες դե պետք է զինվորներն իմանան, մեկ էլ զինվորի մոտ եկացողներ են։ Բնակչությունն էլ է կուրսի, պրոստը Բան, հա, առաքում ունես, որ ստե ուզեն խորոված, բան, հա։ Պատրաստ է, հա, թե Չէ, պատրաստում ենք, տալիս ենք, լամաճում ենք, բան տանում։ Բարի օր, ախպերս։ Դե, հարգելի, որտեղ ենք։ Նուբարաշեն։ Նուբարաշենցին էլ բացվել է հրաշալի բիստրո։ Ուրեմն, եթե ուզում եք, պատվիրեք, կա առաքում, գործում է առաքում։ Բա ուր է համարը, ախպեր։ Համարը? Հա, 0։ Ախպերս, մի հատ հեռիզոր նկարես, Հələ տենանք, հիշեք այս տեսանյութի մեջ։ Եթե ուզում ես տրամադրություն։